ես իմանուշ Հայաստանի արևահամ բարն եմ սիրում, մեր հին սազի ողբանվակ լացակումած լարն եմ սիրում, արնանման ծաղիկների ու վարդերի բույրը վարման, ու նայրան աղջիկների հեզաճուկում բարն եմ սիրում. Սիրում եմ մեր երկինքը մուգ, ջրերը ջինջ, լիճը լուսե, արևն ամռան, ու ձմեռվա վիշապաձայն բուքը վսեմ, մթուն կորած խրճիթների անհյուրընկալ պատերը սև, ու հնամյա քաղաքների հազարամյա քարն եմ սիրում. Ուր էլ լինեմ, չեմ մոռանա ես ողբաձայն երգերը մեր, չեմ մոռանա աղոտք դարձած երկաթագիր գրերը մեր, ինչքան էլ սուր սիրտս խոսեն արյունական վերքերը մեր, էլի ես որբ ու առնավար իմ Հայաստան յարն եմ սիրում. Իմ կարոտած սրտի համար ոչ մի ուրիշ հեքիաթ չկա, նարեկացու, քուչակի պես լուսապսակ ճակատ չկա, աշխարհ անցիր, Արարատի նման ճերմակ գագաթ չկա, ինչպես անհաս փառքի ճամփա, ես իմ մասի սարն եմ սիրում.